Այսօր մայիսի 30-ն է, մենք ուղիղ 1 օրից ուղևորվում ենք Ճամբար, 4-րդ եթերաշրջանը նկարելու, իսկ հիմա գնում եմ Արմենիա, մեր ջոկատի մայկաները վերցնեմ. Սոնա եկավ, ինքը Ճամբար չի գալի, եկել է մեզ ճանապարհի. Իմ սիրուններ, ձեզ լավ նկարանումներ. Դասավորում ենք Ճամբուրները. Հիմա բարի լույսի եթերով ենք. Ժողովուրդ, մեզ մնացել է 5 րոպե, 5 րոպեից եթեր ենք. Ասենք նշացած եկել են։ Քավես նկարմ, է, վլոգես նկարմ, այդ իմ պրոֆիլներ մոռացել ես։ Եթերում ենք։ 1, 2, 3 Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ կարանուններ եք։ Ես ու Մաշա գնացինք, որ ապարատից համով բան անենք։ Չկորոծանք։ Փողը գցել տեղ չկա։ Շատ շոգ եմ։ Ժարգ, ժարգ։ Ամ ուրիշ ինչով են լսում խի։ Մտածում եմ ուստեմ ռուլին գնանք։ Պիտի մայից հետո երիկը մտել է կյանքի անդերձարան ու ոտքից գլուխ փոխվել է։ Սենց շարժվել ենք, բոլորը ուրախ են, գիտեն իրոք գնում ենք։ Նա չգիտեն, որ սա հետ ենք գնալու, նորից վեցական մուսնենք։ Հովա։ Լավա։ Վլոգան կարում գետանում։ Ինչ ես նկարում։ Վլոգ։ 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 Վլոգեր ես։ Վլոգեր։ Կարևորը տիկտոքեր չես։ Դա թե նահագին առաջիկացը։ Դե լավ, ես էլ տիկտոքեր չեմ, ուղղակի տիկտոքում։ Արման մի վարկյա մոբայլը նկարենք, նոր շարժվենք։ Ոկեր բարոտները, ասենք բահա։ Ավելի բարձ տեսարան, ես աշխարհում գոյություն ունի։ Տիտան։ Երեխեք ջան։ Մեզ բաց են թողել։ Արդեն մեր սենյակում ենք տեղավորվում ենք։ Տեսարան ենք անցնում, կամ տեսարան են անցնում։ Ես ա, ո՞նց ես։ Լավ։ Դա լավ։ Երևանում մարդիկ կարճատևով շորտիկով պտտվում են, մենք էստեղ մրսում ենք։ Ես չորում ենք չէ։ Ուղ, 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 Նայեք աղջիկներ ջան։ Տարբեր մասկաներ թափեցի։ Այո։ Գծարի ելակի։ Այո։ Այնքան խնդալու է, չեն կարող խոսեն, խոսում ենք թռնում ենք։ Գաղտիկ չի։ Ահա որ քնած ենք։ Փոխվա։ Անինա մեր համար առավոտ շուտ դրել է կոֆե։ Բոլորս քնած ենք, չենք հոսկանում, չենք անում։ Ո, ինչո՞վ։ Ու բրիտո մեզ ասացին, որ նկարում ենք։ Գիտեք, ամենացավոտ բանն է, որ ասում են նկարում ենք, բայց չեն նկարում։ Գնում ենք ժողովի։ Ուշացած։ Կերպարին ամեզ էտ վատ բանն ասում, որ չենք նկարում։ Կարով, մայք էլ ենք ջոկարը ուտաները հոգնենք։ Հիմա շարնակում ենք երեկան
Երեկվա տեսարանը, առաջին սերիի առաջին տեսարանը, որը անձրևի պատճառով մենք չկարողացանք նկարել։ Շարունակում ենք։ Երեխեն ջան, եկավ Արսինե։ Եթե չէ լինի։ Գնացի, նարե, գնացի։ Ալիք ջան, ո՞նց ես։ Ալիք ջան։ Ալիք ջան, տեն։ Ալիք ջան, ինքեր Ալիք։ Շատ եմ ուսում, ինքեր ջան։ Հերախոսը դու։ Հիմա որ չտամ ինքեր մասիսին ասելու ես։ Ստիպված պետք է ասեմ։ Ինքեր մասի։ Ստիպված պետք է ասեմ։ Չէ, հիմա որ չտամ, դավայ։ Քի փադին։ Մե ու ինչ ես նո։ Ինչ ես։ Փոցակի on the chip the memory։ Like the chip home thing you click on the thing the thing not the thing the singer but the thing the one your break։ Բայց ձեզ ես բռնացնում եմ։ Մտեք մեքենա։ Մտեք։ Ուր եք գնում։ Փոսի շլովո։ Ինչ ու՞ դա շլովո։ Փոսեն շատ լովո։ И давайте все вместе. Sorry, так шкир бан чи ягэ. Сейчас я папикис духовэм. Ой, барэвчэс. Лурутюн. Ми дебили дем кокани. Ашхатум энк, ашхатум. Ушхадир. Дэби джамбар, айсор, Армения ТВ եթե. Գողացել եմ Լիլիայի հեռախոսը ու հիմա տանում գցում եմ այս փոքր գետակի մեջ։ Տեսեք ով է եկել փոքաբորբով մեր ընկերը։ Վայ ոնց է ներվայնացնում ինձ Հարութը։ Հարութի մամա ոնց կարելի է Բորիսի պես խելոք երեխա ունենալ ու Հարութի պես մարդ։ Անի հել գնենք սյոմկի հել։ Բրցի ռեկա էսա։ Բրցի, բրցի։ Սյոմկի չենք։ Հել Անի։ Բերկաց Նովելյան։ Անի հա, հրագացրա, աղջի էլի։ Եկեք գնանք Անի Նոբելյան բախացնենք։ Լավ է։ Ոչ ոչ։ Լավնի, լավնի։ Վիդեոյ Անի։ Դավայ, պատրաստ։ Հիմա ուրախ ավարտենք, որ գնանք կացնենք, լավ։ Всё. Дур там мен гарсян ки. Так, ртумен асмек лерджанцы, лерджанцы. Давай, чан, кадры фоне. Да, мисти. Гнат. Сейчас хайкоим вырошма влогами. Մենք արդեն վերջացրել ենք ժամը 12-ին։ Այդտեղ դեր սյունկա է։ Հարցիդ գտեմ։ Այդքին դեպորտ են եղել սամբը, հա նորից։ Ում են նկատողություն։ Իս պարոն, որը նրա մոտ չի ստացվել։ Ընկեր Ստարոն, Ստարոն։ Ստարոն, Ստարոն, Ստարարերոն։ Գնաց։ Դավայ, դետեր, դավայ։ Օր 5-րդ։ Եթե այս աշխարհում կա մեկը, ով անընդհատ ինչ-որ մի բան է կորցնում եւ դրա համար դեռևս չի ստացել Օսկար, դա Ղուլյան Հայկուհին է։ Չկար պատկերացնենք, թե ինչ էր ինքը կորցնում ամեն օր, իսկ ինքը մի օր իրան էլա կորցնելու։ Մարդ, ով կորցրել է Ատամի մածուկն ու չոտկը փնտրելուց։ Ինչ ասես գտավ։ Գնանք արդիվներին յուր։ Այստեղ նաև նստած են հովազները։ Խորացում եք թափանցիկ չես նեղանում։ Չէ։ Ուրեմն ես Լիլյան ինքը սպիտակա, որ ցանկացած ամշնի պլաշատկում ամբողջ անձնակազմը իրան ասում է թափանցիկ։ Արի մա ես քեզ խմանի, շատ ուժեղ եմ, դավայ։
ված էր տեսակ քեզի չեմ ասում Սոնյա սրանից հետո ես ոչնի ես պահում Դավիթովա եղավ մեռնեմ քեզ դավա հասկանա քանքս արի սիրուն աղջիկ հասկացա քա ուր ես Ես Երևանից ուզում եմ սովորեմ դիպլոմատ խաղալ, ճիշտ եմ ասում դիպլոմատ։ Եվ ինձ հիմա սովորացնել է։ Ո՞վ ասում սովորացնել։ Ռազոն։ Ռազոն։ Հա։ Գնամ։ Դելավ գնամ։ Եղա պետք է բավոնս։ Եղա պետք է սրա էլի ախտերա։ Մինաս։ Լեոն լավ չի, եկել ենք հյուր։ Իսկ որոշումը Մարիանան վատանում։ Չափ, մենք ճնշում, լրիվ տատիկա դարելա, ազնիվ խոսք, խմա ջերմուկ, ճնշումն անընդհատ վատ։ Մաշ, տարիք տա կյանքս, մինել։ Հել էլ ճոճոնակին, իրանց մանկությունն են հիշել ես երկուսը։ Տապրիկաներով, դավայ։ Շատ ապուշ բան են ասել, ասել, որ կա ճամբարում մուկ։ Որտեղ է։ Ես չեմ ախտեսել։ Պահիտ է։ Այս կոմարի ես է տեսնամ։ Տեսնամ։ Չգիտեմ, երբ պրանք էին մեր վրա ուզում անեին։ Ոյ չեք ասես բան։ Երբա ժոմը երկուսնա, Մանուշակը սպառումա իր էներգիան։ Կազմա կերպած ամեն ինչ անենք, երկ ու իրեք ժամից, ճաշի ժամին, նորմալ կգանք, թե ճաշարա։ Մեզ մոտ աշավի տեսարանդակ։ Հելուն ծակ, պատուսներ է, լինի շիրանդակ։ Այս է, հիմ իրա մոտ կորին։ Կանի տեղեր։ Հոպ։ Բարձրացել ենք ծակ քար, սա աշավի տեսարանը, որը ձեր համար շատ ձեր նայում է։ Մենք ուրեմն բարձրացել ենք Ուրեմն մեզ մոտ դեռ արշավի տեսարանը շարունակվում է, բայց մենք ես եւ Մարիանան մնացել ենք սենյակում, թոքուն։ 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 Նոր ընդեղից քամին դուրը բաքեց։ Ախսը ձերը չպրտում է, իբր ինքը գնաց։ Ես դեները գալիս են մեր սենյակից։ Ռեկվիզիտի սենյակից Մաշան ուտել է, որ մեզ բաժակ բերեր։ Կներեք ընկերսոնը։ Մենք մանրապատճառների ճանապարհում ենք տուն բոլոր։ Հիմա մենք ճանապարհեցինք արդեն բոլոր երեխաներին, մնացել ենք ճամբարում միայն մեծերով։ Հիմա մենք այստեղ սերիակում 4 հոգով ենք, ասենց կպսրել ենք Սաֆիան, խնդալու բաներ ենք ուզում անենք, վաղներ ունենք, հետաքրքիր օր, շատ հետաքրքիր օր, խոսքով շատ բան չկա ասելու, մնացածը կտեսնեք վաղ առավոտյան։ Ուրեմն հիմա գնում ենք նախաճաշի, մնացածին ճանապարհենք։ Բարև ձեզ։ Մենք արդեն դուրս են գալիս ճամբարից։ Հիմա իսկ այս փողոցը չնկա։ Քան մենք դեպի եկեղեցի։ Կգանք մտնենք մեր լավ չես արա։ Ճանապարհին մեր էս շատ ծանոթ գետի մոտ, այնտեղ շատ սիրուն ծավալներ գտա։ Ասած որ մի Արմինե։ Գերենք խանութ։ Գևի կարծիքի։ Իս պամիդորը։ Կանը պատմում դեն հա։ Այո, մոդելը կստում եմ ստեմ ապրիմ։ Ուստել ենք հանգստատ մենք։ Ահա։ Ուզում ենք այս անգամ սուրտ ունես։ Երեք է անտարի։ Գնում ենք
միտեղ, որի ճանապարհը չգիտենք։ Կոմիտասի սկզբից մինչև ռայքը։ Պետքա 3-4 կիլոմետր քայլենք։ Սերժան 40 կիլոմետր, չէ՞։ Միացի, մերսի շատ։ Վստահ։ Քայլում ենք։ Հույսուն ենք նորմալ հասնելու ենք։ Դե դու գնա աղվերան։ Ստենք ու պած աղվերան։ Հա, իրեք։ Հա։ Հա, այսքան ճիշտ են գնում։ Հա, գնացին։ Ճամփենք, հա։ Շնորհակալ ենք շատ։ Հասել ենք Խաչմերուկ։ Հիմա անում ենք աչ։ Երեխեք, մի րոպե, բայց կարող է աչ է սա։ Չէ, մի րոպե։ Թե սա։ Սենց եկանք, եկանք։ Աչ, ուղիղ, արի գնացինք Հայկուհի։ Լավ չեմ։ Գրիգնա։ Արդեն չենք հասկանում ուր պիտի գնանք։ Արդեն իսկ աչն ու ձախն ենք խառնում իրար։ Հուսով ենք չենք կորի։ Ջան, Անի, Անուշը մի։ Կներեք։ Անի ջան, ավտոս է, ավտոս է, 200-ը։ Արդեն վիճակը վատ է։ Լավ բարձրացանք, չէ՞։ Ուրեմն, մենք բարձրացել ենք ահագին, բայց չհասանք այդ տեղը։ Իրանք թստսիկ են մի քիչ։ Հուսահատվեցին։ Ես էլ ցող կարմրել եմ, դառել եմ լոլիկ։ Ուզում ենք գնանք Սուրբ Գևորգի եկեղեցի։ Այսա։ Մենք նկարում ներսը։ Ես չի հավի ցողոնի գրոտ։ Հենա, նայ։ Ինչ որ սենց հա։ Սոսայատները հանեք։ Հիմա մենք կարեցիք վեր առևտուրը, գնում ենք ճամբար։ Ջամբար։ Քիսքիվա հանգստանեք, դեմքս եսիմ ինչ ա եղել։ Եսիմ ինչ։ Ես իզեմ եմ։ Որոշ մենք ակա վախոսում ենք Մարիանային, այնտեղ գալիս են այս ընկերները։ Եկել ենք ծակ քար, մեր 2 տարվա օրերն ենք հիշել։ Եկել ենք ծակ քար, փագին գնում։ Մաշ, մաշ։ Թրիկի վրա ես նստել։ Մաշի հետ։ Լուրջը սոսում։ Հա։ Գրիգե, այ։ Ես այլևս իրենց հետ չեմ շփվելու, իրանցից վատ հոտ է գալիս։ Եկել հասել ենք ճամբար։ Գնում ենք ճաշան գնումներն են։ Ցայել բոլորը։ Ողջույն, ողջույն։ 12-ին գնացել ենք խանութ եւ խաղացել ենք Secret Santa Summer Santa։ Ինչ պատահեց իրավեցի։ Ուն վրա ասի իրա քաշած մարդանը կտա։ Հավաքի բոլոր մրգի բացի Նաթենից։ Ինչ պատահեց։ Իրավեցի։ Ուն վրա։ Հա, քրիքի։ Ոսի ամտոտ։ Ոբե ամ։ Քրիս բացի անի։ Ոյ։ Oy. Ani. Bana kalibor ani ve basın şakatan. Ora lurje sosun, ora dızı.
Ara ինչ քչեր բուրտի։ Սյոմկի են գերեխեք հելեք ովա քնած։ Մերք Մաշա։ Մաշա հել։ Գնում ենք խանութ։ Սենց նայում եք շատ արևա բան մն, բայց ահա որ ցուրտ է։ Հա։ Ինո։ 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 Այդ երեխեք վախեցել են մեզանից։ Ահա որ վախեցել են մեզանից։ Մտածում են մեկ մանյակ է։ Երեխեք մեզ չեն ճանաչում։ Լավս է արդեն լուրջ բանը կռիվա։ Քայլեք։ Հիմա մի հատ շուն տեսանք։ Մաշա հավոր վախենում է։ Ու ասում են, ստեղ կանգնենք սպասենք, որ ինքը գնա։ Ինձ դեռ մեզ այդ դեռ սպասում։ Սենյակի շոուն էր նա։ Այսօր պարզվեց, որ նոր ճաշարանում ենք հաց ուտում։ Գնացինք։ Սա մեր նոր ճաշարանն է։ Եսի չխնդալու մարդիկ եք դու, կամ էլ մեկը մի վնաս տվել է։ Դուսա չես դնելու վնաս։ Իրա դուսա չես դնելու վնաս։ Happy birthday to you. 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 Ես վերջին պահերն եմ։ Ես արցունքներս խմես։ Այստեղ ճանապարհում եք Անիտային ու մեկ էլ Մանուշակին։ Ուրեմն գիշերվա ժամը 3-ն է, մենք արդեն հավաքում ենք մեր իրերը, ենք արդեն հավաքել են։ Պետք է գնանք քաղաք 1 օրից, ես, Անին եւ մի քանիսը վերադառնանք, որովհետեւ իրական ճամբարն է սպասվում։ Ուրեմն ընկերսոնան եկել է, զրուցում ենք, համոզեցին, գնանք Գևորգ ջաջայի ճաշանի բանալին վերցնենք, գնանք պահպաղ կողանանք։ Այն մեծ կոներից վանիլային։ Սա դոպինգ։ Բան դոպինգ։ Եթե դի չլինի, կբերես են 2 հատ։ Սա, սա։ Հայ սանգի քերի նախ չի գնում մարդ չփոստե։ Ստեղ սառնարանը կատամ է դի։ Վիգա պետք է ասի հա երևի։ Ինչու լոտրի կլինի։ Ինչու մոթոր։ Գիտեք թե դա ձեզ չեմ բերի։ Ինք վերցրեցինք։ Կարին մարկոյս։ Որովհետև չտվեց Գևորգ ջաջ։ Այսօր մեր վերջին օրն է ճամբարում։ Եկել ենք առավոտյան սուրճ խմել։ Նկարենք ես ու Մարիանաններ տեսարանները։ Եվ գնանք տոն։ Եկել ենք էլի հրաժեշտ տանք ու էլի լացում ենք։ Եկանք հասար մեր տեսարանին արդեն։ Սիրմինի տեղն եմ։ Մանուշիկն է հավաքվում արդեն, որ գնա քիտիկը ջարդել է երեք անհաջող դեպքում։ Անին գնում է եւս։ Մենք իրար հետ կհանդիպենք ճիշտ է 2 օրից, որովհետեւ հա։ Ժամը մենք չենք լացում իրար գրկելուց։ Վերջ։ Սյոմկաները, օյ։ Արդեն կարող ենք համարել ավարտված։ Բավականին հետաքրքիր եթերաշրջան ստացվել։ Ինչ ասեմ։ Հավասար։